Պարոն Ղուկասյան, իշխանության թեկնածուն եւ նրա կողմնակիցները այս օրերին մի շարք մեղադրանքներ են հնչեցնում ընդդիմադիր թեկնածուների հետ կապված եւ մասնավորապես օրինակ, որ քաղաքականացնում եք ընտրությունը եւ Արցախի թեման բերում եք ասպարեզ, օրակարգ եք բերում թիմ ընտրություններում, որտեղ ասում է դուք պարտված եք, քանի որ հենց ձեր քաղաքական հովանավորները ժամանակին հանձնել են Արցախը։ Ինչու է իշխանությունը այս պարագայում Արցախի հանձնումը դնում ընդդիմադիր թեկնածուների ուսերին եւ արդյոք այս ընտրություններում քաղաքական էլեմենտը երբ որ ներդրվում է ավելի շատ վնասում է ընդդիմադիրներին եւ ոչ թե իշխանությանը։ Ով է ասում։ Օրինակ Վահագն Ալեքսանյանը։ Ով է Վահագն Ալեքսանյանը, ով է եղել։ Հիմա քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներից մեկն է։ Պատգամավորներից մեկը։ Ինքը ինչ գործ ունի Գյումրիի հետ։ Թող գնայի Երևան նստի իր գործունեությամբ զբաղվի։ Գյումրին ուրիշ մենտալիտետ ունի, այստեղ ուրիշ ձևի են մտածում։ Հետո ինչ որ իմացա դա Վարդանիկով է խոսում։ Եթե մեկը անտաստիրակ է, պատկերացրեք, ես իր հորից հավանական է տարիքով մեծ եմ, նմանատիպ մարդը, որ Վարդանիկով է խոսում, ուրեմն դրան պատասխանելը ինքը իրան արդեն պատասխանել է անտաստիրակներին, ուրեմն պետք չի այսպես մակարդակով պատասխանել։ Հետո մենք պատահական կհանդիպենք մի օր կխոսենք, թե ինքը իր չափը ինչի է անցկացնում ընդհանրապես։ Այդ մեկ, երկրորդ հեշտին յուրաքանչյուր հայորդի, եթե ինքը հայ է, ուրեմն Արցախյան այդ վիճակը ինչ որ տեղի ունեցավ, Արցախը ոնց որ հանձնեցին, չի կարող ամեն խոսույթի մեջ Արցախը մոռանալ։ Ով որ հայը կարող է այսօր ինչ որ կատարվեց, այսպես հեշտ ու հանգիստ մոռանա ու անցնի գնա, այո միանշանակ, հետո իրենց ղեկավարը, որ եկավ Գյումրի, պարոն Նիկոլը, այստեղ եկավ էլի թալանից խոսեց, բանից խոսեց, որ առաջի թալանչիները իրենք են, իրենց պես թալան հավանական է նախկիններն էլ չեն արել, մի խոսքով այդ թալանը իրենք են, ամբողջ Արցախը հանձնողը 12 քաղաք, 241 գյուղ, ուրեմն 388 եկեղեցի, պատկերացրեք հայոց եկեղեցիները եւ ամբողջությամբ այդ 14,000 քառակուսի մետրը հանձնեցին թուրքին ու սրանք կարող են մաքրությունից ու շիտակությունից խոսել։ 7 տարի խոսում են լեզուներով, հասկացար, այսպես ճլվել, ես չգիտեմ ինչ, այսպես բաներ են անում, բայց մի բնակարան չեն կառուցել այս քաղաքում, մի աշխատատեղ չեն ստեղծել, մասնավորին զարկ չեն տվել, ամբողջությամբ այդ ասֆալտն էլ իրանց արածը չի, 16 թվականի ուրեմն այդ ծրագիրն է, 16 թվականին մենք ազգային ժողովում ենք եղել, հավանական է մենք ենք ստորագրել եւ այդ ասֆալտը հիմա իրականացնում են, հələ մի հատ խորանանք կանք տեսնենք, թե այդ ասֆալտը հետագայում որ դուք գնացիք, կկանք ստուգենք, թե ինչ սկզբունքով է կարել, ինչ գումարներով է կարել, ինչ խորությամբ ուսումնասիրվի եւ կտեսնենք, թե ինչ կան գումարներ կբացահայտվի։ Եվ չեմ էլ ուզում դրանց պատասխանել, որովհետեւ իրանք դիդավորյալ շեղում են, որ մենք ասենք մեր ուրեմն ընդրապայքարը թողնենք, անցնենք իրենց պատասխաններին։ Մի հատ երկրորդ ճանճը կա, ճանճերը նորից մի հատ ճանճ կա, երկրորդ տղամարդ ճանճ կա, բայց դա անպայման հետագայում իր խոսքերի համար, իրան ասում եմ, այստեղ լենականցի մի հատ ինչ որ պատգամավոր կա, այսքան գլուխը բան, նախ որ ազգային հերոսին հետևից խփեց, հələ դրա համար էլ ինքը պետք է պատասխան տա, ազգային հերոս Սերյան Օհանյանին հետևից խփողը թուրքերը դաժե դա չկարողացան անել։ Մարդը դիմացը ոդկը այդ ձևի պատերազմին, ոդկը կորցրած անձնավորություն իր հորից տարիքով մեծ մարդուն հետևից անպատկար ձևով ձեռ է գցում, ու պրիտոմ ինձ հետ կապված էլ բաներ է խոսում այդ երկրորդ ճանճը, որ դա պատասխան է տալու, դրա խոսակցական տոնը չես կարող հասկանալ, դա ինչ սերի է պատկանում, գոյություն չունեցող մի անձնավորություն։ Էլ չեմ ուզում դրանց ասել, բայց անպայման դրանք իրենց խոսքերի համար պատասխան են տալուս։ Կգնա այս պետական մեխանիզմը, այս սրատագից դուրս կգաք։ Հետո կգնայենք, թե դուք ձեզ ոնց եք պահելու, հələ մենք անպայման նայելու ենք, թե դուք ոնց եք այս քաղաքում կամ երկրում ապրելու։ Պարոն Ղուկասյան, ամեն դեպքում մեկ այլ մեղադրանք եւս հնչում է, երբ որ Վահագն Ալեքսանյանից մենք փորձեցինք ճշտել, թե օրինակ Սարիկ Մինասյանը երբ որ ասում էր
Արցախը հասել ենք, որովհետև չենք կռվել, նա հիշեց ձեզ եւ ասաց, որ ձեր տղան եւս չի կռվել, ով է կռվել, որ իրենցից։ Մեզանից ուրեմն ես հիմա կարող եմ ասել, թող բացեն նայեն Ղուկասյան Վարդան։ Ուրեմն պաշտպանության նախարարությունը հիմա Ղուկասյան Վարդանը սովորում է Եվրոպայում իր խելքով, իր գիտելիքներով։ Գիտակների մրցույթի ժամանակ հաղթողն է ճանաչվել, բացարձակ վունդերգինդ երիտասարդ եւ այդ սերժանտական դպրոցում ինքը սովորում էր 2 տարի միակն է եղել, որ պահել են իր անգլերեն գիտության հետ կապված լեզու գիտենալու համար եւ մի 10 հատ գովասանագրեր ունի, որ շնորհակալություն են հայտնել մեզ, թե այսպիսի զավակ եք դաստիարակել։ Ղուկասյան Գևորգ, թող տեսնի, նոր են հետ վերադարձրել բանակից։ Ինչ մնում է Ղուկասյան Սպարտակին, Ղուկասյան Սպարտակը 4 հատ երեխա ունի եւ այդ տղայից մեծ է։ Եվ այդ տղեկից բոլորից տարիքով մեծ է ու օրենքի սահմաններում ինքը երեխաներ է ունեցել, օրենքը թույլ չի տվել, որ 2 երեխա ունեցողը կամ 3 երեխա ունեցողը գնա բանակ։ Ինքը դրանով ազատվել է, 10 անգամ ստուգել են։ Հիմա այդ ստախոսությունը իրենք սովոր են։ Հիմա մշտական սրանրա վրա կլավուզնիկ բառը ընդհանրապես առաջ կլավուզնիկներին ոչ աղջիկ էին տալիս, ոչ աղջիկ էին առնում։ Այդպիսի մարդկանց երկրից, քաղաքից վտարում էին նամանավանդ գյումրեցիները, որ ասում են կլավուզնիկ է, դրանցից հեռու մնացեք, վրընդում էին քաղաքից։ Հիմա սրանք կլավուզնիկությամբ այդ ձևով ապրում են, կերնել, այրնել, շեշտադրում են, կկարողանանք, այս տոնը, այդ ինչ կանացի ձև է, այդ ինչ բան է, այ մայմուն։ Լավ, ես դրանց հետո ես մենք կտեսնենք իրար, բալիկ ջան, կտեսնենք, դու կասես ինձ Վարդանիկ, ես քեզ կասեմ։ Լավ, սպասի, հետագայում կաբրենք կտեսնենք այդ մեկ։ Բայց հիմա այս ՔՊ-ին եմ ասում, որին նայում ես բանակ չի ծառայել։ Այդ բոլոր նախարարները դու պատգամավորները հանել էին 90% այդ բանակ չի ծառայել։ Դուք եք խոսում բանակից։ Երկիրը հանձնել եք ու վատ եք զգում։ Նախկինների հետ, նայ, այ ասում եմ, ձեզ նման չեք գցում, նախկինները ձեր վրա այսօրվանը, նախկինի վրա չէ, դուք միասին։ Արցախյան, ուրեմն ղեկավարների հետ, նախկին ղեկավարության հետ, որ ձեզ բերել է, այդ խաղերը չենք ուտում, այդ կտերը, որ գիտեք ինչ կա, դուք նրանց եք բան ասում, նրանք ձեզ են բան ասում, որ ժողովրդին խապում եք, բոլորդ միասին հանձնել եք, լավ էլ գիտենք, լավ էլ տեղյակ ենք, գիշեր ցերեկ պետք է ասենք, աշխարհի տակը դրանից սարսափելի բան չկա, որ Արցախը հանձնել եք Թուրքին, հայոց բնորանը, դրա համար եւ այսօր Եվ ննջելուց վերին Երուսաղեմում դուք չնայած այնտեղ չեք լինի, Դադաստանին, համենտեղ եք պատասխան տալու, համել Սողոմոն Թելլերյաններին եք պատասխան տալու, եւ բարեպաշտ թագավորներին, որոնք երկիրը եկուց կկան կվերցնեն, հանգիստ եղեք, դուք այդպես չեք մնա, ինչ կան սարքեք չի լինի, այ ես ձեզ բարձրաձայն ասում եմ։ Պարոն Ղուկասյան, վարչապետի խոսնակը Նազեն Գյումրեցի է, Նազենի Բաղդասարյանը այսօր մեր զրույցում ձեզ մեղադրեց, որ դուք ապատեղեկատվություն եք տարածել, որ ասելով, թե Հյուսիսային պողոտայում նա տուն ունի, չգիտեմ, Գյումրիում տներ ունի, ինչու եք ապատեղեկատվություն։ Ես մի բան ասեմ ձեզ։ Մի հատ այդ աղջկանից կարող եք զիցերուպայեք այդ աղջկան։ Ես ընդհանրապես ոչ դրա երեսն եմ ուզում տեսնել, որպես կին դաժե երեսը չեմ ուզում տեսնել։ Դաժե որ քայլի հետևից չեմ նայի։ Մի հատ դրանից ինձ հերոպայեք, դե ով է դա вообще ընդհանրապես։ Եթե մեկը այստեղ պրոգրեսով, պրոգրեսն է ավարտել այստեղ, գնաց է հասել է վարչապետի օգնական։ Զարմանալի թե դրան ոնց են տարել, ով է տարել, գիտեմ։ Մեկին է բերին գցին գրբանս։ Այդ գյումրեցիք ասում են, բերեցին, գցեցին, բայց բանը վատ խոդ էր, էլի, իրենց բաներ են ասում։ Հիմա դա է, գիշեր ցերեկ ֆդդվում, գալիս եք դրա վրա եք կանգնում։ Մենք ես դրան ոչ անուն եմ ուզում լսել։ Ես դրա անուն տվել եմ ով է ինքը։ Այն խոսից հակին էլ ասել եմ, մի ուշ ճանչելն է, մի հատ հերոպա եք դրանց ինձանից։ Բայց նրանք ինձ հետո պատասխան կտան։ Հետո անպայման, չեմ մոռանալու հեշտման, հիշեք։ Ես ես ասել էի, չափի մեջ մնացեք։ Բայց դուք էսկան անտաստիրակ, այսքան ինչ ասեմ, չեմ ուզում այդ բառերը իջնել այդ մակարդակի, բայց եթե դուք ազգային հերոսին եք այդպես վերաբերվում, եթե դուք ազգի միջին ամեն ձեր ծնողներին, ձեր հայրերին, ձեր պապերին, ձեր չգիտեմ բաներին այդպես եք վերաբերվում, էլ ձեզնից ինչ կարելի է սպասել։ Հələ ձեր տարիքին նայեք, հələ ձեր
Աբրատ ճանապարհը նայեք, ընդհանրապես այս ազգի համար դուք ինչ եք արել, բացի դավաճանությունից, մի հատ ուրիշ բան լասեք հասկանամ։ Ու դուք երեք այն մարդկանց եք բան ասում, որոնք կամ քաղաք են սարքել, կամ Արցախյան պատերազմ են հաղթանակել, կամ ինչ որ մի բան հեգնանքով ու ձեռառնելով եք խոսում։ Այդ չէ ձեր դաստիարակությունը։ Այ դաստիարակներ, սպասեք։ Всему свое время։ Ամեն ինչ իր ժամանակը կբերե կտնի ձեր ձեռքը։ Ինչ բրտես քսե չանաղը դեն կուկա կդալդ։ Կկա ժամանակը։ Կնկարենք ձեզ, թե դուք ինչ ձևեք ձեզ պահելու պահերի տակ, համբերեք։ Բայց երբ որ ասում եք պատասխան եք տալու, մի տեսակ սպառնալիք։ Գուրգուրանքով։ Սպառնալիք չկա, գուրգուրանք, պետք է մենակ ստուգենք, տղային դե աղջիկ են, այդքան։ Պետք է ստուգենք, այո, անպայման այս անգամ ստուգումը, այսօր արդեն պետք է բոլորին երթով պետք է ստուգվի, տղային դե աղջիկ են, դա պետք է ստուգվի։ Պարոն Ղուկասյան, տեսեք, նաև այսօր Վահագն Ալեքսանյանը Եվ դու ամեր դրանց դոնք ով են вообще ընդհանրապես հələ սպասի կկա մի ժամանակ նրանք դրանք լենական կկան կամ որտեղ դրանք ման կկան այս երկրում տեղ կունենան հայոց ազգի մեջ ես ուղղակի շատ հետաքրքիր է թե դրանք ինչ որ տես մենք դուրս ենք հիմա քելեք իրար հետ պատտվենք ուր մտնենք սեն բալաջան քարնեշտաս կանաչ փուսնի ձերքս են համբուրում տեսնում եք ինչ ձև են ինձ ընդունում բայց դրանք որ դուրս կան այդենց կաբրեն հələ նայեք դրանք կարող 10 հատ դիմակ փոխեն որ իրանց չճանաչեն այդ սկզբունքով դուք կաբրեք Պարզապես եւ նաեւ նրանց քաղաքապետի տեխնոց ցեղագիծները երկու հայտարարություն բացի այդ տղայից բոլորի այդ սարիկը իրան չափի մեջ է պահում մեծ ու պզդիկ հասկանալ դրա համար ես իրան նկատմամբ բառ չեմ ասում մի հետաքրքիր երկու հետաքրքիր բայց ցավում եմ որ ինքը գտնվում այդ ԿՊ-ի մեջ ցավում եմ այ իրանք պետք է տեղից դուրս գային Ասում է Գյումրու 9 ուժերից մեկի առաջին համարը Թուրքիայի կացության քարտ ունի Ով հա ինչ անեմ Ես ուզում եմ պարզապես ճշտել արդյոք ազգային անվտանգությունը պիտի ինձ ես ուզում ասել ինձ երբ որ ուրեմն Ղարսն ու Գյումրին իրար հետ բանը ուզում էինք բանը հարաբերություններ ստեղծվեր Ղարսեցիք էին ուզում Գյումրիի հետ ինձ տվեցին 24 ժամ Թուրքիայից բացակայելու Եվ այնտեղ շատ բաներ եղել չեմ ուզում ասել հերոստատեսությամբ է ցույց են տվել Սա Սայիկ Մինասյանն էր ասել, իսկ Վահագն Ալեքսանյանը Դե դա ինչի վերաբերվում թող իրանց մեջ մտածեն Ես պարզապես ուզում եմ ճշտել իրենց որտեղ անանուն են ասել Իրանց մեջ փնտրեն իրանց մոտիկների, իրանց բաների մեջ Եվ ես կարող եմ ասել ով 5 անգամ 10 անգամ Թուրքիա է գնում պետք է դրանց ստուգվի թե դրանք ինչ են անում Թուրքիայում անպայման պետք եւ կանանց եւ տղամարդկանց Իսկ Ալեքսանյանը վագասում է, որ տեխնացուներից մեկը հայանք է դրել մտերիմների շրջանում իրեն չընտրելու համար։ Ես չգիտեմ ինչ, ես դրանց խոսակցություններին ոչ ուզում եմ անդրադառնալ ոչ ման, որովհետև դա իմ վրայով չի։ Դա ինչ որ հիմա դուք ասեք, դա իմ վրայով չի, որովհետև ժողովուրդը ինձ գիտեն, դուք տեսնում եք թե ինձ ոնց են ընդունում, էլ դրանց ինչ ասեմ։ Մի քիչ էլ համբերեք շաբիկները կպադրվի, լեզուները չգիտեմ ուր կմտնի, դե որ էլ չկարողանան խոսել իմ հասցեին։ Կամ եթե իմ հասցեին են խոսում իհարկե։ Եվ քանի որ քարոզարշավի վերջին շաբաթն է, պարոն Ղուկասյան, ինչպես եք այսպես վերջին ակորդին մոտենում, այսինքն վերջին մեծ հանրահավաք է լինելու, ինչ ձևով Այո, վերջում հավաքվելու են ժողովուրդը, որոշակի տեղ մենք մտածում ենք, թե որտեղ ենք հավաքելու, եւ մի բան ասեմ, որ արդեն մենք տեսնում ենք, թե ինչ ձևով են իրենք աշխատում, ամբողջ Երևանը, նախկին եւ ներկայի ղեկավարները միասին, իրենց գումարները բաժանելով մարդկանց, թե ոնց են բաժանում, այս անգամ ուրիշ ձև են բաժանում, որպես դուք աշխատում եք, աշխատանքի համար ցես գումար ենք տալիս, այսպես բան էլի որբեսի մենք չիմանանք հետո աշխատում են որ ասենք Վարդան Ղուկասյանի անպայման քվեաթերթիկը դուրս կբերեք ես կոչ եմ անում այն մարդկանց որոնք այսօր պետական կառույցներում են աշխատում դուք գիտեցեք սրանք գնացել են ես եմ գալու սա հիշեք այ խոսք եմ տալիս դες կտեսնեք այդպես կլինի թե չէ հետո ինձ ինչ պատասխան կտաք եթե հոգեպես ուզում եք ինձ ընտրեք չվախենաք ես ձեր կողքը ձեր թիկունքին կանգնած եմ որ ձեզ ոչ ոք աշխատանքից չի ազատի գնացեք խղճի մտոք ընտրություն արեք եւ դրանց ասածները առ ոչինչ է իրենք հակաօրինական քայլ են ստիպում են ձեզ որ դուք ուրեմն հակաօրինական քայլ անեք եւ այնտեղ կամերաներով բոլորը նկարվում է եթե հանգարց մի բան անեք անպայման մենք իմանալու ենք եւ դրանից հետո դուք ինչի
կանգնելու եք դատարանի առջև, օրենքի առջև եւ մնացած խիղճը պահանջող մարդկանց առջև։ Ինչ պետք է պատասխան տաք այդ ժամանակ։ Չվախենաք, թիկունքների կանգնած ենք մինչև վերջ։ Գնացեք ըստ արժանվույն ընդրության։ Այսինքն կարծում եք քաղաքապետարան աշխատողներին ճնշում են այս։ Ոչ միայն քաղաքապետարանին, պետական կառույցների աշխատողներին, ովքեր որ այսօր ԿՊ-ն ունի լիազորություններ, աշխատանքի մեջ են, ուրեմն նրանց այդպեսի բան են արել, հանձնարարական են տվել։ Եվ ազգային անվտանգությունը իրենց բարեկամը այնպես է աշխատում, որ մարդկանց կանչում բան, ոչմ, սա էլ է խայտարակություն։ Իմիջիայլոց բանակի ներգրավման մասին էին Հետ են ասում, այո, բոլոր ինչ որ գիտեք, այո, ժողովուրդը խոսում է, մենք էլ իմանում ենք, մենք էլ շատ արագ ենք իմանում։ Շատ արագ։ Եվ հիմա եւ կոչ եմ անում ընդդիմադիր բոլոր մեր տեխնազուներին, որոնք իրենց ընդդիմադիր են ճանաչում, ուրեմն մեր վստահված անձինք, եթե ձեր վստահված անձինք թող իրեր այնտեղ պաշտպանեն, իրար կողքի կանգնեն եւ ճշմարտության ջադագով լինեն, օրենքի տարով, ուրիշ ոչ մի բան։ Պահեք, պահպանեք իրար հետ, եթե որևիցե մեկի, ուրեմն վստահված անձը սկսեց կոնֆլիկտ սարքել մերոնց հետ կամ մյուսների հետ, ուրեմն գիտեցեք, որ տեսնում ենք, որ դուք ԿՊ-ի գործակալներ եք, ուղղակի ցույց եք տալիս։ Դրանից հետո մենք անպայման ժողովրդին տեղյակ կպահենք, թե փոխանակ իրենք պայքարեն ԿՊ-ի դեմ, որ մշտական ասում են, պայքարում են Ղուկասյան Վարդանի կամ որևիցե մեկ այլ ընդդիմական տեխնազոյի դեմ։ Այնպես պիտի անենք, որ բոլորը, ինչ որ արվեց, պիտի ժողովրդին ցույց տանք։ Մտահոգություն եք, որ ընդդիմադիրները այնքան էլ ընդդիմադիր չեն լինի այդ պարագայում։ Կաբրենք կտեսնենք։ Ուղղակի մտավախություն կա։ Շատ լավ, պարոն Ղուկասյան, եւ վերջում այս օրերին շատ է խոսվում հնարավոր ինտրիգա, այսպես ասած, հնարավոր ընդդիմադիր տեխնատուների միավորման մեջ եւ ասում եմ, որ օրինակ այդպիսի ԿՊ-ներ ասում Ռուբեն Մխիթարյանը ձեզ համար ձայներ է հավաքում, ասում են այլ ինտրիգը ձեր եւ Մարթուն Գրիգորյանի միավորման մեջ է, որ եթե միավորումը տեղ ունեցավ, ուրեմն ընդդիմադիր քաղաքապետ կունենա Գյումրի, եթե ոչ շատ մեծ կասկածի տակ է դրվում, որ կլինի ընդդիմադիր քաղաքապետ։ Ես մի բան գիտեմ, որ 51% ավել պիտի ձայներ հավաքեմ։ Ես ոչ թե մեծամտությամբ եմ ասում, այլ ինչ որ արել եմ այս քաղաքի համար, ես դա սպասում եմ, որ ժողովուրդը իր խոսքը ասի։ Եթե այդպես չեղավ, հետագայում մենք ընդդիմական դաշտի հետ անպայման կաշխատենք։ Ով շատ ձայն է հավաքում, մնացածը կգա եւ կասի, եթե իրանք ասեն, որ դու շատ ձայն ես հավաքի, արի մեզ միացի, ծիծաղի առարկա է։ Ով շատ ձայն է հավաքել, կտեսնենք միջներից ով է ավելի մաքուրը, մեջներից եւ կասենք, եկեք քննարկենք, կամ իրանք կգան։ Մի խոսքով դա արդեն ընթացքի մեջ է։ Այո, հետագայում է, կապրենք կտեսնենք, թե ինչ կլինի։ Այսքանը, շնորհակալ եմ։ Համեցեք։